մասնուրաց եւ ջանասիրաբար կատարված աշխատանքի արդյունքում խմբի գործնեությունը հայտնվել է ազգային անկախության ծառայության աշխատակիցների տեսադաշտում։ Տեսադաշտում հայտնվելուց հետո խումբը վերցվել է հսկողության, նրանց գործողությունները վերահսկվել են եւ արդեն ձեռնարկված միջոցառումների շնորհիվ խումբը վնասազերծվել է։ Մեր աշխատակիցներին, մասնավորապես ալֆա-հատուկ ջոկատայիններին, հաջողվեց հաշված վարկյանների ընթացքում գրոհել նոր թաղամասում գտնվող հայտնի առանձնատունը, նոր գործել այնտեղ եւ վնասազերծել միջև ատամները զինված հանցավոր խմբի 10 անդամներին, որոնց մի մասը կարող էին առանց վարանելու գործադրել տանը պահված զենքը, նռնակները եւ պատյուցիկ սարքերը։ Այդ իսկ մեր աշխատակիցները հստակ գիտակցում էին, որ տունը ըստ էության վերածվել է զորանոցի, որտեղ գտնվում են զինված մարդիկ եւ նրանք իրենց ձեռքի տակ ունեն ինքնաձիգեր, նռնակներ, պայթուցիկ սարքեր։ Չնայած այդ ամենին, մեր աշխատակիցները անզնուրած բարձր պրոֆեսիոնալիզմ դրսևորելով գրոհել են տունը եւ հաշված վարկյանների ընթացքում վնասազերծել տանը գտնված անձանց, որի նույնիսկ չհասցրեցին հասկանալ, թե ինչ է տեղի ունենում։ Ուզում եմ հատուկ ընդգծել նաեւ ոստիկանության աշխատակիցների հետ մեր համատեղ գործողությունների արդյունավետությունը, որոնք ևս ակտիվորեն մասնակցում են ունեցել խմբի վնասազերծման աշխատանքներին։ Նաև կցանկանայի ես անդրադառնալ որպես ազգային անվտանգության ծառայության աշխատակից այդ հրապարակումներին, որոնք տեղ են գտել այս վերջին օրերի ընթացքում կապված մեր կողմից իրականացված միջոցառման հետ։ Իմ համար զարմանալի է եւ նույնիսկ կարծում եմ զավեշտի արդեն վերածվում առանձին աշխատակիցների այն հայտարարությունները, թե իբր տեղի ունեցել բեմականացում կամ այս գործողությունները փորձում են կապել ինչ-ինչ քաղաքական պրոցեսների, քաղաքական գործողությունների հետ։ Հավատացնում եմ ձեզ, որ ինչ թե դուք տեսաք էկրաններով, ինչ դուք լսեցիք պաշտոնական մեր հաղորդագրություններում, դրանք ամբողջությամբ իրական են եւ համապատասխանում են երևույթյանը։ Մեր գործողությունները որը կետ չեն կապված են քաղաքական զարգացումների հետ, խնդրում եմ հաշվի առեք, որ բացահայտվել է հանցավոր մի խումբ, որը այսօր ունեցել է հստակ ծրագրավորված նպատակներ, մշակված եղանակներ այդ իրենց նպատակներին հասնելու համար, հանցագործության ընտրված են եղել հանցագործության թիրախները եւ կատարման եղանակները։ Սակայն հասկանալի պատճառներով ես այս պայմանությամբ չեմ կարող ավելի մանրակրկիտ ներկայացնել, թե ունդեն ինչ հանցագործություն է նախատեսված եղել կատարելու։ Միայն կարող եմ ասել, որ հանցագործությունները միտված են եղել քաղաքացիների, պետական, քաղաքական գործիչների, իշխանության առանձին ուղերի, ինչպես նաև մարմինների նկատմամբ։ Կարող եմ ասել, որ նախաքրությունը այսօր շարունակվում է, ամենության կանխավրկածը չխախտելու նպատակով ես ուզում եմ փաստել, որ այսօր ձերբակալված են 21 անձին, նրանց մեղադրանքներ են առաջադրվել բավարար ապացույցների համակցության հիման վրա, առկա է նրանց նկատմամբ հիմնավոր կասկած։ Մենք միջնորդություն ենք ներկայացնելու այդ անձանց նկատմամբ որպես հատանմիջոց կալանք կիրառելու համար, սակայն այնուամենայնիվ այդ անձանց մեղավորության հարցը այս պահիդրությամբ իհարկե մենք չենք կարող այդ հարցին վերջակետ դնել, դա դատարանի գործն է եւ խնդիրը։ Նախաքննության այս փուլում կարող եմ ասել, որ դեռևս մենք պետք է քննություն իրականացնենք, քննության արդյունքները իմի կբերվեն, նախաքննության համապատասխան փուլերում կրկին մենք անդրադառնանք վերնշված անձանց, ինչպես նաեւ գործով անցնող մյուս անձանց, այսօր մեր տեսադաշտում հայտնված մյուս անձանց գործողություններին, նրանց առաքելին կտրվեն քրեա իրավական վերահսկի գնահատականներ։